կանամ, Էդուարդ Հովանեսյան, բժիշկ համաճարակաբան, նոր ասացի, որ է դիտի դողումները չեմ խոսում, փորձեմ հարց տամ։ Մենք վերջի տարին մեզ բոլորիս ցույց տվեց, որ առողջապահական համակարգը դա ազգային անվտանգության կարևորագույն բաղադրիչ է եւ չի զիջում նույնիսկ ուժային կառույցներին։ Եվ այդ տեսանկյունից, որ նայում ենք կառավարման գաղափարը ուպրավլենչեսկի, հա, այստեղ գալիս է առաջի դիրքը գրավում, բայց մենք վերջի 3 տարվա մեջ տեսանք, որ հիմնական մեր կառավարման մոտեցումները դա դիլետանտիզմն էր, որ բոլոր կառավարման կառավարիչ գլուխիվոյ պոզիցիաների վրա դիլետանտներ էին նշանակվում, մասնագիտական կարծիքը որոշում կայացնելուց չէր հաշվի առնվում եւ շատ ուժեղ աշխատացվում էր ռեպրեսիվ համակարգ, այսինքն եթե որոշ մասնագետներ բարձրաձայնում էին իրենց մասնագիտական կարծիքը, ապա աշխատում էր ամբողջ ռեպրեսիվ համակարգը, սկսած գործից հեռացնելուց, նկատողություններից, այնտեղ հետ ստուգումներ ուղարկելուց, պետպատվեր կտրելուց եւ այլ եւ այլ եւ այլ, մարդիկ հեռացվում են ցանկացած լայքի համար։ Հիմա հարցս ինչումն է, ինչպես մենք ապագայում սիստեմն համակարգային բացառենք դիլետանտների ներկայությունը կառավարման այդ օղակում լինի։ Ես ձեզ հասկացա։ Ես կիսում եմ այն գաղափարը, որ մենք ունենք լրջագույն կառավարման խնդիր, ես դա բնութագրում եմ որպես կառավարման ճգնաժամ Հայաստանում։ Եվ եթե նույնիսկ խաղապայմաններով մարդիկ կառավարման հետ պրոբլեմներ ունեն, ապա ճգնաժամային իրավիճակում այդ պրոբլեմները ոչ թե բազմապատկվում են, ուղղակի sense բանով գիպերբոլայով լրիվ sense տիեզերական ինչ որ խնդիր է դառնում իր մասշտաբով։ Իդեպ սա նաև իմ կարծիքով պատերազմը սկսելու պատճառներից մեկն էր, որովհետև մեր հակառակորդը ուղղակի հասկացել է, որ ունի գործ Հայաստանում մի իշխանության հետ, որը ի վիճակի չի արդյունավետ ճգնաժամային կառավարում իրականացնել։ Եվ մենք բոլորս տեսանք, որ դա այդպես էր։ Իրենց ֆունկցիան, որը փայլուն կատարել են սեփական ժողովրդի դեզինֆորմացիաներ 44 օր, ցենց վարպետոր են, ոնց որ ցենց աշխարի լավագույն ես ֆեյքեր քշող, չգիտեմ, բաներ, ինստիտուտներ հավաքված, ցենց փայլուն ձևով հիմարի տեղ դրած մի ամբողջ ժողովուրդ 44 օր պահել է։ Հիմա սա է, ինչպես կարելի է սրա դեմ պայքարել։ Բավական դժվար է այստեղ օրենսդրական որևէ բան անել, մեկ պատճառով մենք օրենսդրությունը ունենք, օրինակ քաղցարայության համակարգը ենթադրում է կրթական ցենս, աշխատանքի ստաժ, դու չես կարող sense քո կարիերան անել, եթե դու այդ ճանապարհներով, աստիճաններով չես անցնում։ Բայց դու չեք նկատել իրենք ոնց են դա շրջանցում։ Ինչ որ մի օրով մարդում ինտեղ պաշտոն են նշանակում, հետո այդ պաշտոնից միանգամից մարդ թռնում է, դառնում է անվտանգության ծառայության պետ, կամ երկու sense աստիճանով ինչ օրենք ուզում ես գրես։ Եթե ագրեսիվ տգիտությունը տիրում է իշխանական համակարգում, փորձելու են շրջանցել։ Եվ ամենից մեծ խնդիրը նաև նա էր, որ իրենք ունեին բավարար ձայներ խորհրդարանում նման փոփոխություններ անելու համար նաև օրենսդրության մեջ։ Ճիշտը օրենսդրորեն դա համանապակելն է, որ ամեն մարդ չգա եւ իր sense մակարդակի, իր արեստավարժության մակարդակի կամ տգիտության մակարդակի համահունչ ինչ-որ քայլեր ձեռնարկի։ Բայց մենք տեսնում ենք, ինչ է նշանակում 88 ձայն խորհրդարանում եւ sense բեսպրեզիլ կյանքում։ Հասա տեսանք։ Լավագույն ձևը ուղղակի այդ համակարգն իմ արդեն տրելն է, որովհետեւ եթե առաջի պետության հենց առաջի դեմքը, եթե քաոտիկ, ինչ-որ անգրագետ, տգետ, խոսքը չպահող, սուտասան մարդ է, ինչ ուզում ես արա։ Օրենքը շրջանցելու են եւ գտնելու են այն հնարավորությունները օրենքը շրջանցելու։ Սա նաեւ պետք է մեր մոտ, ասես ասենք, քաղաքական մշակույթ ձևավորվի մեր ժողովրդի մոտ։ Մարդիկ վերջը պետք է հասկանան, թե նման ընտրությունը ինչ հետևանքների է բերում։ Կրկնում եմ, երևի այն
պատուհանները փոքր, որ իրենք բացել են այս չշրջանցելու օրենքը ոչ պրոֆեսիոնալ մարդկանց նշանակելու առումով, պետք է փակել։ Եվ կարելի է ավելի խիստ պահանջներ դնել նաև օրենսդրությամբ կրթական ցենզի վերաբերյալ։ Օրինակ, իմ համար իսկապես ես չեմ համարում, որ օրինակ իրավաբանը պետք է եւ կարող է առողջապահության ոլորտ կառավարել։